Հանրաքարոզչական դատարան դեկտեմբերի 1-ին Վերաքննիչ քրեական դատարանի կողմից իմ խափանման միջոցը փոխվել է։ Անկեղծ ասեմ, այդ որոշումից հետո իմ կյանքում ոչինչ չի փոխվել։ Իհարկե, ուրախացել են իմ 85 եւ 78 տարեկան ծնողները, ուրախացել են իմ երեխաները շատ-շատ, ուրախացել է իմ կինը, ուրախացել են այս դահլիճում նստած շատ մարդիկ, իմ ընկերները, բայց անկեղծ իմ կյանքում ոչինչ չի փոխվել, որովհետեւ առաջի օրվանից ասել ենք, մենք ընդհանրապես տեղ ինչ գործ ունենք։ Այստեղ ոչ թե ընտանիքի կողքին լինելն, ազատության մեջ լինելն, այլ խնդիրը արդարությունն է։ Ի սկզբանե մենք ասել ենք, որ այս մարդիկ, այս 18 հոգին, որտեղ գտնվում են, այս գործի հետ ընդհանրապես աղերս չունի եւ այս գործը ընդհանրապես փուչի կա եւ արդարության հետ ընդհանրապես կապ չունի։ Հիմա վերաքննիչ ատյանի մի դատավոր որոշում ա, որ պետք է իմ շփումները բացվի, մի դատավոր որոշում ա, որ պետք է փակվի։ Հիմա 18 արդարներ մեղադրվում են նույն մեղադրանքով, հիմա 18-ից 3-ը գտնվում են կալանավայրում, 4-ը գտնվում են տնային կալանքում, այն 10-ը ենթադրեն գտնվում են ազատության մեջ։ Էս որ սենց լսում ես, որ իրավաբանությունից չհասկանաս էլ, հասկանում ես, որ սա ընդամենը որտեղից որ կառավարում է, այս ասել եմ, 21 թվի նույն ձեռագիրն է, կառավարիչները խառնվել են, էլ չգիտեմ ոնց կառավարել։ Ես սենց եմ հասկանում, կամ մենք այս 18-ս պիտի լինենք կալանքի տակ բոլորս, եթե ազատության մեջ են, բոլորս լինեն ազատության մեջ։ Ես կլինեմ ազատության մեջ իմ հոգով, իմ սրտով այն ժամանակ, վաղը վարչական էլ կիրառվի, դա իմ համար ազատություն չի։ Ազատությունը մեջ կլինեմ այն ժամանակ, երբ որ մեր մեղադրողները ընդունեն, որ սա շինծու գործ ա եղել եւ իրենք եւ քննիչները, իրենք այդ գործը տարել են առաջ։ Շնորհակալություն։